Sizin Mehmet Mart'la beraber öğrenci sürüm aşkı tabi bu arada Spiyonki mey hayırlak insanları karik unen uvaki barevi, uvaki uşağırıcağın, uvaki beraber mümki, soğurakan Mart'la beraber mümki. Yev, yez kapçımın bu nayıp da hümnadinamik havat razı etmeyi kapatkenini, İçbəs beraberber Mart'dan, İçbəs aşkader Mart'dan set, İçbəs xosek Mart'dan set, Yev, haqca tanabes ayol, գումարը չի եւ վերանը չի հարցը այստեղ համատեղ ներգրավվածությունն է հայերենի զարգացման եւ շնացման գործի միևնույն ժամանակ վերջին մի քանի ամիսներում հիմնադրամում տեղում ունեցան նաեւ կառուցվածքային փոփոխություններ որը հաստատվեց ոգավառությունների խորհրդի կողմից կառուցվածքային փոփոխությունների հիմնական նեյությունն այն է որպեսզի հիմնադրամի աշխատակազմը ավելի ճկուն կարողանա աշխատել միևնույն ժամանակ նոր հաստիքներ վերեցինք, իհարկե ընդհանուր աշխատակազմը հիմնադրամի, մինչև հոկտեմբերի 1-ը շուրջ 47 մարդ էր, հիմա մոտավորապես 35. Կրճատումների զուգընթաց և ծախսերի օպտիմիզացիայի զուգընթաց, միևնույն ժամանակ փորձեցինք այնպիսի մասնագետներ հրավիրել, որոնք շատ օգտակար կլինեն հիմնադրամի թե ռազմավարության, նոր ռազմավարության մշակմանը, թե օգտակար կլինեն արդյունավետ, այլ ավելի արդյունավետ կառավարմանը։ Եվ դրանցից մեկի մասին ուղղակի խոսեմ, չնայած հետագայում եմ խոսել, խոսքը դնում է մոնիտորինգ և գնահատման մասնագետի մասին։ Ցավոք սրտի հիմնադրամը վերջին 25 տարվա ընթացքում նման մասնագետ չի ունեցել, այսինքն չի եղել մեկը, որը իհարկե ունեցել են ներքին աուդի, ունեցել են արտաքին աուդի, սակայն ծրագրային առումով, ծրագրի արդյունավետության գնահատման առումով հիմնադրամում նման գործառույթ չի եղել։ Իհարկե գնահատվել է տնօրենի կողմից, փոխտնօրենների կողմից, ընդհանրապես աշխատակազմի կողմից, բայց որպես մասնագիտություն, որպես մասնագետ, որը հնդորենի կարողանար շատ կապ ժամանակահատվածում ամեն ծրագիր գնահատել չի եղել, և մենք հիմա մեր թիմի համար մոնիտորինգի և գնահատման մասնագետը շատ կարևոր դիրք ունի հիմնադրամի աշխատակազմում և ավելի կարևորում նա դիրքը։ Նաև խոսեցի այցերի մասին, ասեմ, որ թե հոկտեմբեր ամսին մեր Միացյալ Նահանգների կառույցի գործընկերոջ հրավերով գնացի այնտեղ և մոտ շուրջ 40 հանդիպում ունեցանք թե դոնորների հետ, թե դուրքի կառույցների, ղեկավարների և ներկայացուցիչների հետ, իրոք վիճակը օրհասական էր, բայց կարողացանք մեր գործընկերների հետ և ասի նաև պետական հայերի աջակցությամբ հենց հեռուստամարաթոնի շնորհիվ, որը նոր ձևաչափ փորձեցինք դրա մեջ նաև ներառել և նոր դեմքեր, փորձեցինք դրա շնորհիվ վերականգնել հիմնադրամի նկատմամբ վստահությունը։ Եվ իհարկե վստահության վերականգնման մինչև վերջ վերականգնման համար բավական դեր աշխատանք կա և այդ վստահությունը պետք է վերականգնվի միայն գործով, որովհետև մարդկանց համոզելով միայն արդյունքի չես ասնի, իրական գործ, ծրագրեր, նորովի մոտեցումներ, նոր գաղափարներ են պետք և հիմնադրամի թիմը դիպարտիվ իրեն ասեմ, որ արդեն հասել է ելակետին և մենք այդպես ասած ինքնաթիռի այդ դաշտի ամասը անցել ենք և մեզ մնում է մի փոքր մաս, որպես մեր հիմնադրամի այդպես ասած ինքնաթիռը վերբարձանա դեպի օդը։